հունիսի 18-ն է, գտնվում ենք Արմավիրի մարզի Վաղարշապատ խոշորացված համայնքի Շահումյան բնակավայրում, որտեղ արտակարգ դեպք է տեղի ունեցել։ 62-ամյա ամուսինը եւ իր կինը սովորույթի համաձայն առավոտյան ժամը 6-ի կողմերը, չէ՞։ 6:30-ի կողմ։ 6:30 մտնում են իրենց տան բակում կառուցված քարե, այսպես ասած, ճտանոց են, չէ՞, ասի, ասում։ Ճտանոց, որպեսզի հերթական անգամ խնամեն բաներին, հնդկահավերին եւ Բադերին։ Բադերին ու շոկի մեջ են հայտնվում ամուսինները։ Հայտնաբերում են, որ խնդրեմ համառոտ կներկայացնեք, ժամը քանիսին եկավ ձեր տիկինը եւ 6:30 հա, կինս ա հերը, որ արդեն բաց թողա կերը տա։ Հա։ Տենում է դռները բաց, դուրսը թափած տենց։ Հա։ Թռչում է։ Հետո մտնում է ստեղ ներսը երկու։ Մտնում է երկուսն է տենում է որ փրտած, եկավ ձեն տվեց, դա ես չի եղել։ Հələ տնամ ինչ։ Սենց երևը դեր համարը բան Քաղաքացուն պատճառվել է, նախ քաղաքացին դեռ չգիտի, նաև այդ թվում նաև հարևանները, ինչ ով է սրա հեղինակը, ինչ կենդանի է, տարբեր կարծիքներ կա, դա երևի փորձագետները կասեն, համենայն դեպս այս պահին շոշափվում է աղվեսների կամ թափառող շների։ Դա մենք չենք պնդում, դա թող փորձագետները պարզեն, բայց որ քաղաքացուն պատճառվել է ընտանիքի անդամին, ովքեր որ թոշակառուներ են, վարկով վերցրած խնամում են իրենց հանապազօրյա հացն են վաստակում, մոտ պատճառվել է 8000 ԱՄՆ դոլարի վնաս, 7000-ից 8000, ու սատկել են 150 200 հատ, 200 հատ ձուկ ասկա։ Չէ, ինչքան հնդկահավեր։ 150 հատ հնդկահավ, Ահա։ 30 հատ բադ։ 30 հատ բադ չհաշված, մոտ այստեղ ես տեսնում եմ 250-ից 300 ձվեր, իսկ հիմա եթե թուղսը, այն որ ասում են չկան, պետք է թուղս նստի, չէ՞։ Նստել են, մենք վրեն են էլի։ Հա, չկան, հիմա այս ձվերն էլ ասում է արդեն բան Հենա դուրս ա եկել, արդեն։ Հա, այն մեկը դուրս ա եկել։ Հիմա քանի որ այդ թուղս նստողները չկան, սա խեղդված, սատկած, այդ ձվերը էլ արդեն բան չի անի, չէ՞։ Չէ, всё, թափելու է։